Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Հոգեբանական ճնշումը վարսավիրի համար սկսում է այն ժամանակ, երբ հաճախորդը իրեն ասում է. «Եթե գլխիցս մի մաս պակասեց, դու ինձանից չփոշմանես»։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, Armenian Evening-ն է եթերում, AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ինչպես միշտ, հինգշաբթի ժամը 22:30 մենք միասին հանդիպում ենք։ Իհարկե, շատ հետաքրքիր հյուրեր ենք այստեղ հյուրընկալում մեր տաղավարում, բնականաբար հաճելի հարցազրույց, փոքրիկ անակնկալ, խաղ մեր հյուրի հետ, մի խոսքով հաճելի ժամանց, Armenian Evening, հայկական երեկո, AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում, այնպես որ ինչ ենք անում մենք այս պահին։ Մենք նստած ենք այստեղ, դուք ինչ եք անում, դուք դիտում եք մեզ։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Ձեր շրջապատում կամ դուք գուցե ունեք խնդիր, ունեք վնասակար սովորություններ, չեք կարողանում ձերբազատվել, բայց ցանկանում եք։ Ինչ է հարկավոր դրա համար։ Հարկավոր է պարզապես դիմել 911 Detox Center, որտեղ մասնագետները կօգնեն ձեզ եւ բառի բուն իմաստով կվերադարձնեն լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե կա նման խնդիր եւ դուք ցանկանում եք ձերբազատվել այդ վնասակար սովորությունից եւ կախվածությունից կամ ձեր շրջապատում կան նման մարդիկ, ապա ճանապարհը մեկն է՝ 911 Detox Center։ Հեռախոսամարը նույնպես մեկն է՝ 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Armenian Muff Club-ը, սիրված ակումբը, որը գտնվում է Բրբանք քաղաքում, արդեն իր շուրջ հավաքել է բոլոր մաֆիա խաղի սիրահարներին եւ ոչ միայն, բոլոր նրանք, ովքեր սիրում են լավ հաճելի ժամանակ անցկացնել, միմյանց հետ շփվել, նոր ծանոթություններ ձեռք բերել, այդ ամենը Armenian Muff Club-ում դառնում է իրականություն։ Այնպես որ դուք նույնպես կարող եք դառնալ այդ ամենի մասնակիցը՝ զանգահարելով 424 408 40 40։ Եվ շատ արագ ընթերցեմ այսօրվա նորությունները եւ արդեն սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Ուզբեկստանում տրակտորիստը կես միլիոն դոլար է շահել վաստակել ձևանալով բժիշկ։ Բա պատկերացնում եք, եթե վարչապետ ձևանար, ինչքան փող կաշխատեր։ Գիտնականները կատարել են հետազոտություն եւ պարզել են, որ լվացք անելն ու աման լվանալը երկարացնում է կյանքը։ Հիմա հասկացեք, ինչի համար են կանայք տղամարդկանցից ավելի երկար ապրում։ Դե, մինչ դուք հասկանում եք, մենք ընդամենը մի քանի վայրկյանով ընդհատվենք եւ սիրով ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է տաղանդավոր երգչուհի, մի շատ հրաշալի անձնավորություն Նարէ Գրիգորյանը։ Նարէ ջան, բարի երեկո։ Բարի երեկո, Արմեն ջան։ Ես սիրով եկել եմ եւ ոտքս խերով լինի ձեր տաղավարում, ինչպես ասում են, շատ հաճելի մթնոլորտ է այստեղ տիրում եւ վստահ եմ հարցերը նույնպես այդպես հաճելի կլինեն։ Այո, Նարէ ջան, շնորհակալ եմ, այո, հրավերքս չմերժելու համար, կարծում եմ շատ հաճելի հարցազրույց կունենանք, որովհետեւ քեզ իհարկե վաղուց ճանաչում եմ եւ քո արվեստը շատ գնահատում եմ եւ դե իհարկե դա գաղտնիք չէ, ինչու պետք է այդպես լիներ, բայց կխոսենք այսպես հերթականությամբ։ Գիտես, ես ասեմ, սիրելի հեռուստադիտողներ, Նարեն մեզ մոտ, գիտեք, ըստ տենդենցիա, այսինքն մեր հյուրերի տեսնում ենք, որ տաղանդավոր մարդիկ հիմնականում ծնվում են կամ Էջմիածնում, կամ Գյումրիում։ Հիմա Նարեն ծնվել է Էջմիածնում։ Այ մի հատ բացատրի, ինչու հենց, որովհետև բազմիցս մեր հյուրերին ես այսպես խոսում ենք եւ պարզում ենք, որ իրականում բոլոր մեծամասնությունը տաղանդավոր լավ մարդկանց ծնվում են կամ Էջմիածնում, կամ Գյումրիում։ Ինչու՞մ է գաղտնիքը, կարող ես ասել։ Ես, որպեսզի այնպես չստացվի, որ Էջմիածին կամ Գյումրի, չնայած եւ էջմիածնեցիներին շատ-շատ սիրում եւ գյումրեցիներին, եւ առհասարակ մեր բոլոր մարզերի բնակիչներին, առհասարակ Հայաստանն եմ շատ սիրում եւ ահա որ կարոտել եմ իրականում, բայց ինչ վերաբերվում է գյումրեցի, չգիտեմ, վանաձորցի, Արարատցի, Արարատցի, Գեղարքունիքցի, այո, կապ չունի, այո։ Ինչ Վայոց ձորցի, կապ չունի ինձ համար։ Եթե մարդ իր մեջ ինչ որ մի բան զգում է, զգում է։ Ես ծնվել եմ Էջմիածին քաղաքում, բայց երբեք չեմ ապրել այնտեղ, շատ երևի տատիկիս տունն էր այնտեղ, մենք շատ հաճախ գնում գալիս էինք այնտեղ, չնայած անկեղծ շատ եմ սիրում եւ շատ եմ ինձ հարազատ քաղաք համարում Էջմիածինը։ Մեծացել եմ Երևանում, Երևանը նույնպես ինձ շատ-շատ հարազատ եմ համարում, այնտեղ եմ մեծացել, այնտեղ եմ սովորել եւ այլն, ամեն ինչ այնտեղից է գալիս, բայց չեմ ցանկանա առանձնացնեմ ինչ որ ցի, հայաստանցի։ Այո, հայաստանցի։ Սփյուռքահայցի, նույնիսկ մի քիչ ավելի լայնամասշտաբ։ Եվ նաև իհարկե այդ ամենը քո տաղանդի, այսպես այս ուղին, իհարկե ես ուզում եմ առանձնահատուկ խոսենք եւ անպայման ողջունենք քո հայրիկին, իհարկե Սամվել Գրիգորյանին, Սամջան ջեն ողջուներս եւ իհարկե քո հորաքրոջը Արմինե Գրիգորյանին ջեն ողջուներս, այո, հրաշալի տաղանդավոր մարդիկ Սամվել Գրիգորյան, Արմինե Գրիգորյան, ջեն ողջուներս Միացյալ Նահանգներից, Նարետ միասին սրտիկներ ենք այսպես ուղարկում ձեզ։ Նարե ջան, եւ այսպես, գիտես, էլի եւս մի տենդենսի մասին եմ ուզում խոսել, որը նկատել ենք էլի, որ սովորաբար բոլոր, նու պրակտիկապես մեծամասամբ երգիչները, երգչուհիները միշտ չեն սկսել միանգամից երգից, սկսել են դաշնամուրից։ Այսինքն դաշնամուր սկսել են նվագել, հետո դաշնամուրը թողել են, ասել են չենք ուզում դաշնամուր, սկսել են երգել։ Դու բացառություն չես։ Հիմա ես պետք է կրկին հարցնեմ քեզ։ Ինչու թողեցիր դաշնամուրը։ Բավականին շատ բան գիտեք փաստորեն իմ մասին։ Էդի հլու ուր ես։ Ես ուզում եմ, ես արդեն ապշած եմ ճիշտ ասած, որովհետև ամենտեղ չի որ ես սրա մասին խոսում եմ, չնայած մի այսպիսի փոքրիկ պատմություն կա, երբ ես դեռ մոտարապես 5-6 տարեկան էի, մայրիկիս հետ շրջում էինք քաղաքում, քայլում էինք միասին, եւ այնպես ստացվեց, որ Սարաջևի անվան երաժշտական դպրոցի կողքով էինք անցնում, մենք Կոմիտասում էինք ապրում, եւ այնպես ստացվեց, որ անցնում էինք այդ տեղով, եւ քանի որ երաժշտական դպրոցի պատուհանները բաց էին, այնտեղ նվագող այդ պահին ուսանողի երեխայի երաժշտության ձայնը լսեցի, հա, որ նվագում էր։ Այդ ես իհարկե այդքան լավ չեմ հիշում, մայրս է ավելի լավ հիշում։ Մորս ասել եմ, մամ, ես էլ եմ ուզում նվագեմ, կլինի ես էլ նվագեմ, բացարձակ չտիրապետելով, չհասկանալով ոչինչ։ Եվ այդպես գնացինք տուն, հետո Արմինեի թեթև ձեռքով հորաքրոջս, որովհետև նա էր ավելի շատ ուզում, որպեսզի ես այդ կողմով գնամ։ Մայրս այնպես չէ որ դեմ էր, բայց այնպես ստացվեց, որ այդպես գնացի երաժշտական դպրոց, 8 տարեկան էի այդ ժամանակ արդեն, երբ ընդունվեցի Սարաջևի անվան երաժշտական դպրոց։ Դաշնամուրային բաժին։ Դաշնամուրային բաժին, այնտեղ սոլֆեջոյի դասեր բնականաբար վերցրեցի, հետո արդեն երգչախմբում սկսեցի այնտեղի տեղի երգել։ Հետո արդեն այնպես ստացվեց, որ Սայաթ-Նովայի երաժշտական դպրոցի տնօրեն Տիգրան Հեկեկյանի հետ միասին այն ժամանակ մեր երգչախումբը, Սայաթ-Նովա դպրոցի երգչախումբը եւ հայ փոքրիկ երգիչները միասին, այնպես collaboration եղավ եւ որոշեցինք միասին հանդես գալ մի քանի մեծ համերգներով։ Շատ լավ եմ հիշում այդ տարիները, շատ ուրախ, անհոգ, հաճելի տարիներ էին։ Իսկ հիմա երբևէ այսպես այնուամենայնիվ նվագում ես, այսպես եթե ժամանակ լինում է, թե երևի ժամանակ էլ չի լինում։ Անկեղծ պատասխան, ժամանակ չի լինում, բայց շատ եմ կարոտել։ Այո, ես տանը այս պահին ունեմ դաշնամուր։ Մեկ տղաս 5 տարեկան է, տկտկաց։ Ահա, ինքը Շատ լավ։ Համենայն դեպս, այսպես թե այնպես, եթե անգամ չի օգտագործում, այնուամենայնիվ դաշնամուրը պետք է տանը, որովհետև երբեմն կարելի է գլխի վրա դնել տարբեր փոքրիկ այսպես վազաներ, Այդպես էլ բոլորի դնել եմ դրա։ Շատ հարմար է, ի դեպ, շատ։ Նկարներ, ինքը դնել է։ Ափսոս իհարկե, շատ դե ափսոս միանշանակ։ Ես իմ փորձից եմ ասում, որովհետև նույնն էլ մեզ մոտ է։ Լավ, Նարե ջան, հիմա այս ամենի հետ մեկտեղ որ դու ասեցիր, հարց, տնտեսական համալսարանի կառավարման ֆակուլտետ։ Այ քեզ։ Դա ինչի էր պետք։ Լավ, այդ դա ինչի էր պետք։ Ես ուզում եմ հասկանալ, դուք հետախույզ եք վարձել, հա, այսքան իմանալու։ Մենք ցիտիկներ ենք։ Շատ հաճելի է իրականում։ Ուրեմն բացատրեմ ինչունն է խնդիրը։ Դա խնդիր չէ, ես դա շատ հաճելի եւ կարեւոր բան եմ համարում իմ կյանքում։ Ուրեմն այնպես ստացվեց, երբ որ արդեն դպրոցը պետք է ավարտեի, այսպիսի հարց դրվեց, թե ինչ պետք է անեմ հետո։ Միանշանակ հորաքույրս իր խոսքը պետք է ունենար, հայրս նույնպես իր խոսքը պետք է ունենար, Մայրս ուղղակի ոչինչ չէր անում, կողքից հետևում էր, թե ինչ պետք է կատարվի այնտեղ։ Այնպես ստացվեց, որ ես չէի կարող երաժշտությունից հեռու գնալ, ինչպես որ, նու, արդեն երաժշտական դպրոցն ավարտել էի այդ ժամանակ։ Այնպես ստացվեց, որ հարց ծագեց, ինչ պետք է անեմ հետո։ Որոշեցինք, սկզբում պետք է ընդունվեի կոնսերվատորիա։ Հետո մի քանի ուրիշ խոսակցություններից հետո Արմինեն ասաց. «Դու եթե կա», մեջբերում եմ էլի իր խոսքերը, «եթե դու ցանկանում ես երգչուհի դառնալ, դուք իհարկե կներեք, ես դեմ չեմ բացարձակ ոչինչի, բայց եթե դու քո մեջ ինչ որ տաղանդ ունես, պարտադիր չէ, որ դու հենց այդ սուպեր երաժշտ, չնայած ես միանշանակ կողմ եմ դրան եւս, դու ունեցիր մի ուրիշ մասնագիտություն, չես կարող ասել վաղը ինչ կլինի, ինչպես կդասավորվի կյանքդ եւ այլն եւ այլն, դու պետք է ուրիշ մասնագիտություն եւս ունենար, գուցե եւ ինչ որ ժամանակ հետո դու գուցե չզբաղվես երաժշտությամբ, գուցե ինչ որ ուրիշ բանով զբաղվես, պետք է մտածես մի քիչ, հեռանկարային պետք է լինես»։ Մի խոսքով, այդ պահին որոշվեց, որ նա, ես շատ փոքր ժամանակ շատ էի սիրում աշխարհագրությունը դպրոցում, դպրոցական տարիքում, ողջուններ ի դեպ Նառը Գասպարովնային, իմ ուսուցչուհուն, ես նրան շատ եմ սիրում եւ իմ բոլոր ուսուցիչներին։ Իսկ որ դպրոցում եք սովորում։ 77 դպրոցը, ռուսական թեկումով դպրոց էր, որը որ անչափ շատ եմ սիրում ու շատ եմ կարոտում, որովհետեւ այնտեղ անցկացրած տարիները եւս շատ-շատ լավն էին ինձ համար։ Մի խոսքով, աշխարհագրություն առարկան սիրելով հանդերձ, ցանկացա տուրիզմի կառավարում մասնագիտությունը ընտրել, որը որ նոր էր բացվել Հայաստանի Պետական Տնտեսագիտական համալսարանում, կառավարման ֆակուլտետում։ Այդպես, ինչ պետք է աներ Նարեն, պետք է գնար, պատրաստվեր քննություններին եւ ընդունվեր, փառք Աստծո ընդունվեց, փառք Աստծո ավարտեց։ Ու վերջ։ Այնպես։ Ու վերջ։ Вот и сказки конец։ Չէ, համամիտ եմ քեզ հետ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ այդ սովորելը իհարկե ազդեցությունը թողել է, որովհետև դες փաստորեն կառավարման ֆակուլտետ, այսինքն տվյալ պարագայում դու կարողանում ես շատ հարցերում նաև կառավարես այդ ամենը քո գործ, չես։ Համաձայն չեմ, ճիշտն ասած, ձեզ հետ։ Ես խնդրում եմ, որպեսզի Նարի դիպլոմը հետ վեր գրում։ Մի հատ նորից վերանայեք։ Մի հատ նորից վերանայեք, ոնց է Նարեն հանձնությունները։ Այնուամենայնիվ, լավ, Նարե ջան, դե կառավարման ֆակուլտետը թողնենք եւ հետո գնաց ուղին դեպի Երգի պետական թատրոն։ Երգի պետական թատրոնն, ասեմ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, իրոք մի հսկայական մեխանիզմ է, որը բազմաթիվ տաղանդավոր մարդկանց էսպես մարդիկ են անցել, այո, զուլել եւ իհարկե Նարեն բացառություն չէր։ Իսկ օգնել էր, այսինքն ոնց հայտնվեցիր այնտեղ, կար ինչ որ գործոնը։ Ի դեպ, ես նաև ուզում եմ, նոր մենք խոսում ենք, որ Արմինեն սա ասեց, սա ասեց, սա, դու չնշեցիր, որ հայրիկը դեմ է, Սամվելը դեմ է եղել, որ դու առհասարակ դառնաս երգչուհի։ Ցանկանում էի այս Ինչի՞ չես ուզում դրա մասին խոսես, որ պապան դեմ ա եղել, որ դու լինես երգչուհի եւ դու պապային հակառակ երգչուհի։ Իրականում, այո, այդպես է դասավորվել։ Չէ, իրականում Երևանում լավ ա եղել, որ դառել ես երգչուհի։ Գուցե կյանքը ցույց կտա։ Այնպես ստացվեց, որ հայրս իսկապես դեմ էր, ասում էր, ինչի դե պետք, գնա նորմալ մասնագիտություն, անշնորհակալ մասնագիտություն ա մեր գործը, միշտ այդպես է ասում, չգիտես ինչու։ Եվ չնայած մասամբ ես էլ եմ այդպես կարծում, եթե անկեղծ լինեմ, բայց այնպես ստացվեց, որ ինչպես հայտնվեցի Երգի պետական թատրոնում, քանի որ Հայաստանի Պետական Տնտեսագիտական համալսարան ընդունվելու ժամանակ արդեն պետք է որոշակի կոմպրոմիսի գնային ինձ հետ, որովհետև ես այլ կերպ ուղղակի չէի կարող։ Գիտեք նույնիսկ ինչ եղավ, այնպես ստացվեց, որ ուսանողական խորհուրդը, որը շատ ակտիվ էր ու մինչ այժմ վստահ եմ շատ ակտիվ է համալսարանում, ուսանողական խորհուրդ ընդգրկվեցի այնտեղ եւ ստեղծեցի այնտեղ, այսինքն ես չստեղծեցի, այնտեղ ստեղծված էր արդեն, ես իմ գործունեությունը այնտեղ սկսեցի ծավալել։ Այսինքն համալսարանի ներսում, համալսարանը ներկայացնող երգչուհին, ով որ ինչ որ մրցույթների պետք է նույնիսկ մասնակցեր, համալսարանների միջև տեղի ունեցող։ Այո, ուսանողական խորհրդի անդամ էի, մեծ հպարտությամբ եմ դրա մասին ասում, որովհետև իսկապես շատ լավ տարիներ էին այդ տարիները, եւ այնտեղ բոլոր միջոցառումներին բնականաբար ես ներկա էի առաջինը։ Ես նույնիսկ 2009 թվականից մինչև, այո, 14-15 թվականները, եւ այնպես ստացվեց, որ Ժողինստիտուտի հիմնը, որպես այդպեսին, երգել եմ ես։ Ես եւ մի աղջիկ նույնպես, Աննան, Այո, այդպես է ստացվել ու այդպես մինչև հիմա հուսամ կա, պահպանվել է։ Այո, հիմնը ուսանողական խորհրդի ու առհասարակ համալսարանի երգել ենք մենք։ Այո։ Տեսաք ինչ լավ է, փաստորեն այնուամենայնիվ որքան կարևոր էր, որ Նարեն սովորեր անպայման կառավարման ֆակուլտետում, որովհետև Ժող ինստիտուտի հիմնը մարդ լիներ երգող։ Այդպես, իսկ երբ արդեն երգի պետական թատրոնին անցնենք, հա, 17 տարեկան է հենց այդ ժամանակ, հա, զուգահեռ եմ ընդունվել երկու տեղերում էլ։ Այդպես գնացի դպրոց ստուդիա, ինձ Արտուր Գրիգորիչը շատ վաղ հասակ փոքր տարիքում էր վերջին անգամ տեսել, այդ տարիքում չէր տեսել այդ ընթացքում, հա, իմ մեծանալու, եւ քանի որ ես արդեն մտա այնտեղ ընդունարան, որտեղ որ ընդունող հանձնաժողովի մոտ, որտեղ որ քննություններ անցկացվում ընդունելության, բնականաբար ինձ այնտեղ ոչ մեկ չճանաչեց։ Ընդամենը մի բալիկ է, ով որ եկել է ընդունվելու դպրոց ստուդիա, այդպես։ Երգեցի, ասացին կգաս, վերջում մի քանի օրից թղթերը փակցված կլինեն դպրոցի դռան դիմաց։ Չգիտեին, ով ինչ։ Չէ, չէ, բացարձակ։ Կգան, կգաս, կտեսնես, եթե անուն ազգանունդ կարդաս այդ ցուցակի մեջ, բնականաբար ընդունված ես։ Եթե ոչ, կփորձես մյուս տարի, կամ էլ չես փորձի, ինչպես կցանկանաս։ Այդպես։ Ուրեմն անցնում են մի քանի օրեր, ես այդ ընթացքում ի դեպ մի գաղտնիք բացեմ, որ ամենտեղ չեմ ասել, ես չէի ասել իմ տան անդամներին, որ ես ուզում եմ գնամ երգի պետական թատրոն։ Ես թաքուն գնացել եմ քննության եւ քանի որ մտավախություն կար, որ գուցե չընդունվեմ, որովհետեւ եթե չընդունվեի, բնականաբար չէի էլ ասի։ Չէի ասի իրենց։ Եւ երբ որ ընդունվեի, արդեն բնականաբար մեծ շուքով կասեի դրա մասին։ Ու քանի որ այնպես ստացվեց, սպասեցի մինչև երկուշաբթի օրը, այդ բաղձալի օրը գա, որպեսզի գնամ, արդեն ցուցակները պատրաստ լինեն։ Գնացի, կարդում եմ ցուցակները, կարդում, կարդում, կարդում եմ, ոչ միտեղ չկա Գրիգորյան Նարէ, ոչ միտեղ։ Նայում եմ շատ տխուր ու ասացի ինքս իմ մեջ էլ երևի լավ էր, որ մերոնց չասացի սրա մասին, թող սա լինի իմ փոքրիկ պարտությունը, ես առաջ կշարժվեմ, ամեն ինչ դեռ լավ կլինի, ամեն ինչ առջևում է եւ այլն եւ այլն։ Այդպես։ Եվ քանի որ քննության օրերին, այդ օրերին, որ այնտեղ էի, ծանոթացել էի մի աղջկա հետ, ով հետագայում դարձավ իմ կուրսեցին, նրան հանդիպեցի այդ օրը, ասաց, հա, կարդացիր անունը, տեսար ընդունվել ես, ասացի, ճիշտն ասած, ոչ, նայեցի, չգտա իմ անունը, եւ հիմա տխուր-տխուր լացելով պետք է տուն գնամ, ըստ երևույթին։ Մեկ էլ այդ պահին ասաց, բա որտեղ ես նայել, ասացի, այնտեղ, ասաց, օ, ասաց, սխալ ես նայել, ասացի, բա ինչ պետք է նայել, սա հաղորդավարների ցուցակն են, վոկալիստներին այն կողմում են։ Ինչ արագությամբ ես կգնամ դեպի վոկալիստների բաժին եւ արագ-արագ կարդում եմ իմ անուն ազգանունը, տեսնում եմ այնտեղ ինձ, մեծ ուրախություն է բնականաբար այդ պահին տիրում եւ զանգահարում եմ մայրիկիս։ Տանն եք, տանն ենք։ Okay, ես գալիս եմ տուն եւ ձեզ մեծ նորություն պետք է հայտնեմ։ Ես ընդունվել եմ երգի պետական թատրոնի դպրոց ստուդիան։ Հայրիկը տխրեց միանգամից, հայրիկը տխրեց։ Չտխրեց իրականում, անակնկալի եկան, բայց այդպես։ Շատ լավ, հետաքրքիր։ Ստացվեց։ Ну, այսինքն պատահականությամբ կարելի ասել, որովհետև եթե այսպես լավ համարենք չէր տեսնում ընկերուհուդ եւ գնում էիր տուն, չէր գնալու, եւ քեզ դե չի եկել, չի եկել եւ վերջ։ Տեսնում եք, իրոք պատահականությունները որոշակի առումով, բայց ճակատագիր, այո, ճակատագիր, իսկ ինչ հետո եղավ, այն շատ հետաքրքիր է, որովհետև այս ամենի պատմության մեջ շատ մեծ դեր ունի փաստորեն ընկերուհիդ։ Այո։ Ընկերուհուդ։ Շնորհակալություն։ Մեծ շնորհակալություն։ Մեծ շնորհակալություն, որովհետև ես ինչպես միշտ, ես շատ ցրված եմ բնավորությամբ եւ այնպես է ստացվում, որ գնում եմ, կարդում եմ, կարդում եմ, տեսնում եմ, չկա անունս, դե ինչ պետք է անեմ, պետք է լացելով գնամ տուն։ Չէ, բայց համենայն դեպս իրոք այնուամենայնիվ ճակատագիր, ճիշտ ես ասում, ճակատագիրը միևնույն իրեն ասում է, անգամ եթե դու չէիր տեսել քո, բայց դու կայր, միևնույն է պետք է երգեր եւ այդպես պետք է լինի, այդպես։ Այո։ Նար ջան, ընդամենը մի երկու բառ արի խոսենք իհարկե, որովհետև քո դեբյուտն էր, հա, երևի մուտքը Հայաստանի ձայնը նախագծից էր, չէ՞, թե չէ, ես սխալվում եմ։ Դե երբ երկրորդ կուրսում էի սովորում դպրոցում, այնպես ստացվեց, որ Արտուր Գրիգորիչի կողմից, իմ շատ սիրելի լուսահոգի Արտուր Գրիգորիչի կողմից ստացա հրավեր աշխատելու արդեն երգի թատրոնում, մինչև ավարտելը, հա, որտեվ դպրոց ստուդիան ինքը 2 տարի է, երկրորդ կուրսում էի ես արդեն, Ինձ զանգահարեցին, դա էլ է հետաքրքիր պատմություն, ճիշտն ասած, ես այդ օրը դասի չէի գնացել, գնացել էի ֆոտոշութի։ Ինձ զանգահարեցին թատրոնից, ասացին, որ Արտուր Գրիգորիչը շատ արագ քեզ կանչում է թատրոն, ուր ես։ Ման են գալի, քեզ չեն գտնում։ Ես իհարկե վախվորած, շատ արագ վազվզելով մի կերպ, շատ լավ եմ հիշում, հրապարակից դեպի Բյուզանդ փողոցով դեպի Խանջյան խաչմերուկ, այդպես, գիտեք ինչ արագությամբ եմ սլացել, վազել, հունվար ամիսներ, ցուրտ, ես բարձրակրունկների վրա, ձյուն, սարուց, ես այնպես մի կերպ գլորվելով, շատ տենց լուրջ կայլեր կինո նկարել այդ հատվածում, շատ իհարկե շատ ծիծաղելի էր, ես արագ-արագ վազում եմ։ Քաղաքապետի անգործությանը նոր ասեց, որ չեմ։ Այդպես վազվզելով մի կերպ հասա թատրոն, շնչակտուր էսպես, եւ քանի որ ֆոտոշութի դիմահարդարմամբ է եւ մոտարապես նույն շորերով ինչ որ տենց տարօրինակ, մտա ներս, քարտուղարուհին, տիկին Նոնան ասեց, այս տարօրինակ կերպարով մի աղջիկ, մտնում ես ընդ շնչակտուր, այո, բարև ձեզ, ինձ կանչել է Գրիգորիչը, ասեց ներս անցի, աղջիկ ջան, ինքը շատ հանգիստ բնավորությամբ, այսպես ասած նայեց, մտա ներս եւ դուռը թակեցի, այդ պահին արդեն փորձերն էին գնում նոր ներկայացման, Արտուր Գրիգորիչի բեմադրված, եւ այդպես նա իր ռոյալի դիմաց նստած նվագում է, մյուս մեր ուսանողները երգում են, այդպես, ու այդ պահին ես խանգարեցի փաստորեն փորձը, բարև ձեզ, ասեց, դու ով ես, ասացի, ես Նարեն եմ, դուք ինձ կանչել էիք, այդպես շատ, քանի որ տեսքը շատ տարօրինակ էր այդ ֆոտոշութից կրկնում, դրա համար նա ինքն էլ իրենով շոկի փաստորեն ենթարկվեց մի պահ, որովհետև ես կանչել էի մի նորմալ աղջկա, այս ով է եկել այստեղ, այդպես, ասեց գնա նստի այնտեղ, մինչև վերջացնեմ, ինքն էլ էր այդպես խառը, օքեյ, գնացի նստեցի, հետո եկավ, ասաց, ես գիտեմ, որ դու մեր փաստորեն մեր ստուդիայում ես սովորում, ես լսել եմ քո մասին, ես ուզում եմ, որ դու մի հատ երգես, կերգես մի հատ մի բան, ես վախվորած իհարկե չեմ հասկանում ինչ է կատարվում դեռևս, այդպես երգեցի, ասաց, ես քեզ մի առաջարկ ունեմ, կցանկանաս աշխատել իմ մոտ։ Ես հերիք չի դասին չեմ գնացել, ես սկզբում մտածում էի, թե ջղայնանալու են, թե ինչու ես դասին չեմ մասնակցել այդ օրը եւ ինձ համար ավելի կարևոր զբաղմունք եմ գտել։ Ես շոկի մեջ էի իհարկե, որովհետև մինչև այդ բոլոր թատրոնի խմբի անդամների ներկայացումներին գնացել եմ եւ առաջի շարքում այսպես հրճվանքով տեսել եմ, թե ինչպես են աշխատում, որովհետև շատ նույնիսկ չէ էլ երազում այնտեղ հայտնվելու մասին, որովհետև շատ հեռու էր դա ինձ թվում իրականում։ Այդպես, երբ որ ասեց կցանկանաս աշխատել, բնականաբար երջանկությունից թռչկոտում էի, բայց փորձեցի ինձ զուսպ պահեմ։ Այդպես ասաց, վաղվանից կգաս թատրոն, դու արդեն աշխատում ես երգի թատրոնում որպես մենակատար երգչուհի։ Ինչ պետք է անի Նարեն, պետք է ուրախությունից թռչկոտի եւ գնա տուն բոլորին պատմելու դրա մասին։ Այդպես, արդեն ընդգրկվեցի այնտեղ եւ այնպես ստացվեց, որ մենք մի շարք ներկայացումներ բեմադրեցինք, արդեն ամեն ուրբաթ, շաբաթ եւ կիրակի օրերին գնում էր ներկայացումը։ Ես փաստացի խմբում էի երգում, 6 հոգանոց խմբում երգում էի ես եւ իմ մյուս ընկերները։ Այդպես, դեբյուտային, որ ասում եք, քանի որ ես երգում եմ դեռ վաղ հասակից, 9 տարեկանից։ Նու, ես շատ վաղուց էի երգում, նույնիսկ ունեի տեսահոլովակներ, նույնիսկ այնտեղ հարցազրույցների էին ինձ հրավիրում, ես շատ փոքր էի այդ ժամանակ։ Մի խոսքով, այդ ամենը թողեցինք մի կողմ, երբ որ եկան դպրոցը եւ իր հոգսերը իր հետ եկող, եւ այլն։ Եւ ես թողել էի այդ ընթացքում փաստորեն երգելը։ Եւ այնպես ստացվեց, երբ որ արդեն ստացվում է թատրոնում ընդգրկվեցի, այդ ժամանակ կարելի ասել, որ ես վերածնվեցի, որովհետեւ ես ինձ այլ կերպ ուրիշ ոչ միտեղ չէի տեսնում, եթե անկեղծ։ Այդպես, ու երբ որ արդեն Գրիգորիչի հետ, խմբի հետ արդեն սկսեցինք եւ ճամփորդել, եւ այստեղ գալ համերգներով, եւ եվրոպական տարբեր երկրներ, Ռուսաստան եւ այլն, եւ այլն, 2013 թվականն էր։ Ես լսեցի, որ ազդարարում է Հայաստանի ձայնը նախագծի երկրորդ եթերաշրջանի մեկնարկը։ Ինչ պետք է անի Նարեն, հետաքրքիր է փորձել։ Այդպես, այս անգամ արդեն խորհրդակցեցի ծնողներիս հետ, հորաքրոջս հետ նույնպես, արժի գնալ, չարժի գնալ, ասացին, գիտես ինչ, եթե դու ցանկություն ունես գնալու, մենք երբեք չենք արդեն ինչ որ կարացել, արել ես, չենք խոչընդոտի։ Մենք մեր կարծիքը չես հարցնել։ Այդպես, ու հայտնվեցի արդեն այնտեղ։ Բայց առաջնահերթ բնականաբար ուսուցչիս խոսքը շատ կարևոր համարելով գնացի նրա մոտ։ Ասացի Արտուր Գրիգորիչ, այսպիսի բան կա, ցանկանում եմ մասնակցել։ Կողմ եք թե դեմ եք։ Ասաց, ես իհարկե, եթե ինձ ես հարցնում, ես չէի ցանկանա։ Բայց եթե դու ցանկություն ունես, դու պատրաստ ես գնալու։ Ասացի, իհարկե պատրաստ։ Իսկ դու պատրաստ ես լսելու այն բոլոր կարծիքները քո մասին։ Ես իհարկե չէի պատկերացնում ինչ կարծիքների մասին է խոսքը եւ իհարկե Արտուր Գրիգորիչ, ես 21 տարեկան էի այդ ժամանակ։ Մի խոսքով, միասին Գրիգորիչի հետ ընտրեցինք երգը, պարապեցինք միասին, նա ինձ ուղղորդեց, բեմադրեց ամեն ինչ, ինչպես պետք է լինի։ Իրականում ես ուր գնում եմ, ես եւ իմ մյուս խմբակիցները, ուր ցանկացած միտեղ երբ որ հայտնվում ենք, նախօրոք պետք է ներկայանանք Գրիգորիչի մոտ, որպեսզի նա հագուստից սկսված, ոտքի, որ ոտքով բեմ բարձրանալուց սկսված ամեն ինչ պետք է նախօրոք քննության պես հանձնենք, նոր գնանք։ Եվ բացառություն չէր նաև երգի Հայաստանի ձայնը նախագիծը։ Այդպես գնացի այնտեղ, հետո արդեն մնացածը գիտեք։ Եվ մասնակցեցիր, շատ լավ։ Նարե ջան, հիմա ես ուզում եմ մի քիչ արդեն խոսենք մեր օրերի մասին, որովհետև արդեն, եթե չեմ սխալվում, 3 տարի արդեն, հա, փաստորեն, դե այսպես եղավ, տեղի ունեցավ ամուսնություն, ես ուզում եմ ի դեպ արդից օգտվելով մեր ընդհանուր ծանոթին Լուսինե Փիրոյանին ջերմ ողջուններ հղել, ում միջոցով իհարկե դուք, չէ, ամուսնություն տեղի ունեցավ։ Այդ էլ գիտեք։ Այո, եւ փաստորեն արդեն ես գիտեմ եկել ես 3 տարի մոտ, եւ կխնդրեմ մի քիչ պատմես առհասարակ ստեղ ինչով ես զբաղվում, որովհետեւ գիտեմ ունես ստուդիա, աշխատում ես ստուդիայում, սովորեցնում ես, կրթում ես երեխաներին, ինքդ ես երգում, եւ նաեւ մեկ հարց, այդ ես, որ ասում էր Սամվելը հայրիկը դեմ էր, որ դու, իսկ դու ասում ես երեխան, որ գալիս է քո արդեն, հա, տղան, դաշնամուրը նվագում է, իսկ դու ո՞նց ես վերաբերվում, լավ, ուզում ես, որպեսզի ինքը շարունակի, թե հիմա նոր ես հասկանում, պապան ինչքան ճիշտ էր ասում։ Անկեղծ լինեմ, իրականում, քանի որ այս ընթացքում մինչև այստեղ անկեղծ եղել եմ, բնականաբար չեմ, կշարունակեմ անկեղծ լինել։ Իրականում ես ընդհանրապես իմ տղային չեմ նմանեցնում ինձ։ Առհասարակ նա ինձ նման չէ։ Եվ բոլոր մեր ընկերները, ծանոթները, հարազատները, ովքեր որ ելումուտ ունեն մեր տանը կամ շփում ունեն ամուսնուս եւ բալիկիս հետ, բոլորը գիտեն, որ իմ բալիկը իր պապայի տղան է։ Պապայի տղա, հա, Ես այդ ընտանիքի հետ ոնց որ այդպեսին կապ չունեմ, որովհետեւ ոչ արտաքնապես է ինձ նման, ոչ նախասիրություններով է ինձ նման։ Նրան ուղղակի հետաքրքիր է այս պահին, դե 5 տարեկան է, 5-5.5 տարեկան է այս պահին, բնականաբար իհարկե, բայց նա ընդհանրապես չի էլ ձգտում ինչ որ քայլեր, ես քանի որ ծնված օրվանից, ինչպես ծնողներս են ասում, երգել եմ եւ բնականաբար իրենք իմ մեջ տեսել են, ես նրա մեջ ոչինչ չեմ տեսնում ինձ հետ կապող։ Քանի որ ամուսինը շատ է սիրում մեքենաներ, մեքենաների գործով է զբաղվում եւ այլն, ու փոքր, շատ փոքր տարիքից է, հա, քշում, շատ-շատ մեծ սեր ունի, ծանոթները մեր իհարկե կիմանան, այնպես է ստացվել, որ տղաս էլ անցյալ տարվանից 4.5 տարեկան էր, դեռ 5 տարեկան չկար, նստեց կարտինգի ռուլին եւ սկսեց քշել։ Ահա։ Ու բենզինով կարտինգ։ Ահա։ Ու քանի որ ես հասնեն հասկացել էի, որ ես այդ ընտանիքի հետ առհասարակ կապ չունեմ, այնպես է ստացվել, որ իրենք մի ընտանիք են, ես լրիվ առանձին պետություն եմ մեր տան մեջ։ Այդպես չեմ էլ փորձում միջամտեմ, հա, ես երբեք գուցե չեմ ցանկանա ստիպեմ, ասեմ ես ուզում եմ, որ դու այստեղ, ես ուզում եմ, որ դու այնտեղ, թող նա որոշի, թող նա որոշի, որովհետև կարծում եմ, որ ինքը իր կարծիքը պետք է ունենա, պինդ լինի, տղամարդ է всё-таки դառնալու։ Շատ լավ, շատ լավ։ Եվ մի քիչ արի հիմա պատմի, այստեղ ինչ ստուդիա է, որտեղ դու նույնպես սովորեցնում ես, այսինքն սովորեցնում ես վոկալ։ Այո, Պանարմ Art School-ում եմ աշխատում որպես վոկալ եւ ոճաբանության ուսուցչուհի։ Բարևներ իմ ուսանողներին եւ մյուս Իսկ տարիքային, այսպես տարիքային ուսանողները մեծ Ամենափոքրիկ ուսանողը մեզ մոտ 4.5 տարեկան է, մինչեւ 20 տարեկան կարծեմ ընդունելություն կա։ Շատ շնորհալի բալիկներ են մեզ մոտ ուսանում, շատ շնորհալի։ Ես իրականում որ նոր էի եկել այստեղ, մի փոքր այլ կարծիքի էի, ճիշտն ասած, այստեղ մեծացող բալիկների հետ կապված, որովհետև ինչքան էլ մենք ցանկանանք, իհարկե ամեն ընտանիք իրանն է անում, միանշանակ ընտանիքի գործոնը շատ մեծ է, բայց երեխաներին պետք է նույնիսկ պետք է հետաքրքրի, եթե այդպես նայենք, որ ծնողները փորձեն ինչքան էլ ուղղորդեն, երեխան եթե հետաքրքիր չէ, ինչ ուզում են անեն ծնողները, միևնույն է հետաքրքիր չի լինի, բայց այնպես ստացվեց, որ երբ որ հայտնվեցի ստուդիայում, ես հասկացա, թե ինչքան երեխաների մեջ ջիղ կա սովորելու եւ սովորելու հայկականը։ Դա շատ կարևոր է, շատ կարևոր է եւ շատ մեծ հպարտությամբ այս պահին դասավանդում եմ այնտեղ իմ շատ սիրելի ուսանողների հետ, ես մեծ բավականություն եմ ստանում այնտեղ աշխատելուց, եթե անկեղծ։ Այդպես, մենք ժամանակ առ ժամանակ ունենում ենք ներկայացումներ, համերգներ, պարապ չենք մնում, շուտով արդեն նույնպես մի Շուտով ինչ որ սպասվելու է, մենք մի քիչ ուշ կզրուցենք, անպայման մի քիչ ուշ կզրուցենք մոտակա պլանների մասին անպայման։ Նարէ ջան, հիմա ուզում եմ անցնենք մեր հաղորդման հաջորդ էջին։ Այն մի քիչ ավելի հումորային, կարելի ասել, զվարճալի էջն է, երբ մենք երեք հատ երգ ենք լսելու, հատված երեք երգից, երգ ընդհատվելու է, 4 տարբերակ քեզ ասելու եմ, մեկը ճիշտ, երեքը սխալ։ Okay։ Ես կարծում եմ դու շատ հեշտությամբ կկարողանաս հաղթել այս փոքրիկ փորձությունը, մեր հեռուստադիտողները նույնպես մեզ հետ միասին մասնակցում են, ես բնականաբար քեզ օգնում եմ, մեկ-մեկ ճիշտ, մեկ-մեկ սխալ եմ օգնում մեր հյուրերին, ինչ մեղքս թաքցնեմ։ Պատրաստ ենք։ Այո։ Շատ լավ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին միասին Նարէ Գրիգորյան մեր սկսում ենք մեր խաղը, մեր փոքրիկ այսպես մրցույթը կարելի ասել, եւ խնդրեմ առաջին երգի հատվածը։ Իմ սերանգի, իմ սիրտն ու իմ հոգին, թող քեզ պահեմ, չտամ ուրիշ ոչ մեկի, թեկուզ մեռնեմ ու դրախտի ճամփեքին, ինձ լուր բերեն։ Թեկուզ մեռնեմ ու դրախտի ճամփեքին, ինձ լուր բերեն, հիմա շարունակությունը, որ սպասում ես ինձ կրկին, ինձ լուր բերեն, որ սիրում ես ինձ կրկին, այնտեղ սպասում ես, այստեղ սիրում ես, ինձ լուր բերեն, որ խեղդում ես իմ կատվին, բնապահպան ինչ բան է, եւ երրորդը ինձ լուր բերեն, որ կերել ես Գագոյին։ Կա ինչ որ մեկը, որը տենց ինչ որ մեկին այսպես Կերել է Գագոյին։ Էդ ենք ընտրում։ Չէ, իհարկե։ Վերջին երկու տարբերակները բացառենք։ Եթե հումորային կերպով պետք է պատասխանեմ, վերջին երկուսը։ Հա, չէ, մենք ճիշտ ենք պատասխանում։ Մենք ճիշտ ենք պատասխանում։ Ինձ լուր բերեն, որ, այսինքն ուզում ես որ սպասում ես ինձ կրկին եւ որ սիրում ես ինձ կրկին։ Այսինքն սպասում ես կամ սիրում ես։ Լուր բերեն կրկին, ես կարծում եմ, եթե լուր բերեն, ուրեմն սպասելու հետ կապված պետք է լինի։ Ըստ լոգիկայի, առաջին անգամ երգը լսում, ճիշտն ասած, չգիտեմ ով է կատարում երգը։ Կապ չունի, կապ չունի ով է կատարում։ Երևի այդ տարբերակ առաջին, որ սպասում ես։ Նարէ ջան, տես, թեկուզ մեռնեմ, սա շատ կարևոր է սկզբի առաջին տողերը, որովհետև մենք միշտ սովորաբար բառերին ենք ուշադրություն դարձնում, ոչ թե ով է երգում եւ այլ երաժշտության։ Թեկուզ մեռնեմ ու դրախտի ճամփեքին, զգում ես խորությունը։ Ինձ լուր Ինձ լուր բերեն, որ սպասում ես ինձ կրկին, որ սիրում ես ինձ կրկին։ Եթե լուր բերեն, ես չլսեցի սկզբում, եթե անկեղծ, այսինքն ավելի ուշադիր չէի, ես ստացվում է երկրորդ տարբերակը պետք է ընտրել։ Հիմա ո՞րն ես ընտրում։ Տարբերակ 2, որ սիրում ես ինձ կրկին։ Շատ լավ։ Դե համենայն դեպս առաջի տարբերակը կապ չունի, ես միշտ ասում եմ, Ես կարծում եմ, որ աշխարհը փուլ չի գա, չէ, եթե սխալ։ Հա, էլ երկու հատ տարբերակ հələ ունենք։ Ա, վերջացավ։ Թեկուզ մեռնեմ ու դրախտի ճամփեքին ինձ լուր բերեն, որ սիրում ես ինձ կրկին, այս տարբերակ ընտրեց Նարեն, ճիշտ է դա, թե ոչ, մենք միասին լսենք եւ երկրորդ երգի հատվածին անցնենք միասին, խնդրեմ։ Թեկուզ մեռնեմ ու դրախտի ճամփեքին, ինձ լուր բերեն, որ սիրում ես ինձ կրկին։ Ուրա! Բրավո! 1-0։ 1-0։ Սա առաջին բանն է երբևիցե, որ ես շահում եմ։ Սովորաբար ես միշտ պարտվում եմ։ Չէ, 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 ոչինչ։ Հիմա դե հələ երկու հատ բայց կա, միշտ տապի, կարող ես երկու հատ։ Արդեն ուրախանում եմ, թողեք ուրախանամ, առաջին անգամն է վերջը։ Շատ լավ։ Շատ լավ։ Եվ այսպես, խնդրեմ, երկրորդ երգի հատվածը լսենք միասին, խնդրեմ։ Այսօր օրը բախտավոր է, իսկ կարգվելու օր է, ծանոթ տեղով սինով սիրով, յարիս տուն գնալու օր է։ Յարստանը ինձ է սպասում, զուռն է դրսում, բալ է ասում, իմ սիրունի։ Յարստանը ինձ է սպասում, զուռն են դրսում, պար է ասում, իմ սիրունի աղը հաց է, իմ սիրունի աչքը թաց է, իմ սիրունի քիթը թաց է, և իմ սիրունի փորը բաց է։ Շատ ուժեղ։ Իսկ ուրիշ տարբերակներ չկա։ Ոնց էլ ես ուզում։ Դե եթե այդպես կարող ենք էլի շարունակել, Այդ լիքը փորը բաց է, դրա համար քիթը թաց է։ Միանշանակ, Այո, տաք դրա պետք է համար պահել տաք պահեք ձեզ։ փորը, որ քիթը թաց չլինի, այ երեխեք Տաք ջան, ախր, պահեք ձեզ, հասկացեք այո, էլի, ցուրտ է։ մեռանք ասելով։ Չխափնվեք եղանակին։ Հա, չէ, դե ցուրտ, մեկ է հոп, նորմալ, հա, փորերը բացում եք, հետո քթներդ Okay։ Քիթը թաց է, Ես այդ են կտրում։ կարծում եմ, չէ, ես կարծում եմ, ես հասկանում եմ, որ դուք ցանկանում եք, որպեսզի ես պարտվեմ, Չէ, ես ուզում եմ որովհետև դու հաղթես։ Հա։ Ահա, հա, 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 հա։ Ես կարծում եմ, աչքը թաց է։ Աչքը թաց է։ Փորձենք այդպես։ Աղը հացը չենք ուզում։ Նախադասությունը մինչև այդ Մեծ սիրով ասեմ։ նորից կկրկնենք։ Յարս տանը ինձ է սպասում, տանն է սպասում։ Ես դա ուզում անպայման ուշադրություն դարձնես։ Զուրն են դրսում պար է ասում։ Իմ սիրունի աղը հաց է կամ աչքը թաց է։ Այս պարագայում երկուսն էլ կարող է լինել, Այո։ եթե այդպես նայենք։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնենք, որ Ես կարծում եմ, տանն է այդ հարցը։ Ստացվում է, որ տղան գալիս է աղջկա ձեռքը խնդրելու, հա, դրա մասին է։ Ես Նու ուղղակի երգի տանը, հետ այո, երգում։ դե, հա, մոտավորապես, Ստացվում է մոտավորապես այդպես, եթե այդպես։ զուռնան դրսում է, Այո, եթե դե նա հիմա դրսում է, ներս պետք է մտնի, հա, կինը Դե սպասում է։ տանը նրան է սպասում այդ տղային, դե Կամ էլ գուցե արդեն վաղուց ամուսնացած են, ուղղակի զուռնա է բերել։ Այո, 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 այո։ Կամ ուրախացել է, որ հետ ա ուղարկել իր Կամ էլ իմ սիրունի աչքը թաց է, եկեք այդպես, Աչքը թաց է, այսինքն աղը հացը չենք ուզում այդ տարբերակ ընտրենք։ Աղը հաց է։ Մի տեսակ չեմ կարողանում կպցնել։ Սա էլ է ինձ անծանոթ երգ, բացարձակ չեմ լսել։ Բայց եկեք աչքը թաց է։ Աչքը թաց է։ Մի խոսքով աղը հացը չենք ընտրում։ Դուք ոնց որ պնդում եք, որ Չէ, ես չեմ ուզում, Նարէ ջան, ես բացարձակ չեմ ուզում պնդեմ իհարկե։ Աղը հաց է։ Այո։ Մի տեսակ չեմ կարողանում կպցնել այդ երկու նախադասություններն իրար, այդ դեպքում եկեք աչքը թաց է։ Աչքը Ոչինչ, թաց է։ Պարտվեմ, պարտվեմ։ Աչքը թաց է, այս տարբերակ ընտրեց Նարեն, չնայած ես շատ էի ուզում իհարկե, որպեսզի նա ընտրեր աղը հաց է, որպեսզի հաղթեր, բայց դե ինչ արած, ինչ արած, խնդրեմ լսենք երկրորդ երգի ճիշտ տարբերակը։ Յարստանը ինձ է սպասում, զուռն է դրսում, պար է ասում, իմ սիրունի աչքը թաց է, Այո, աչքը Երկրորդ թաց է։ անգամ իմ կյանքում Երկրորդ ես ինչ-որ անգամ, բան այո, եմ հաղթում։ Միայն մեր հաղորդման ընթացքում ովքեր գալիս են և ընդհանրապես երբևէ չեն շահում, երբևէ չեն մեզ մոտ այդ ամեն դառնում է իրականություն։ Տեսեք, Նարեն օրինակ։ Վաղը գնալու եմ և լոտո առնեմ, երդվում եմ ձեզ, երբևիցե նման բան Չէ, չի Նարե եղել։ ջան, պետք չի։ Նո, մեր մոտ Ինչու՞։ արի, մենակ մեր մոտ արի երիկը։ Կգամ այստեղ կջնջեմ։ Շատ լավ։ Նարե ջան, հիմա այս երկու երգ արդեն հաղթել ես 2-0, հիմա երրորդ վերջին ենք լսում։ Ուրեմն տես, մինչ լսենք երրորդ երգը, այս երկու երգը, որ դու լսեցիր, անծանոթ էին։ Այո։ Երրորդ երգը, որ դու լսես, քեզ ծանոթ է, շատ ծանոթ է։ Եվ հիմա կտեսնենք որոշակի առումով որքան դու ճիշտ կարող ես պատասխանել։ Լսենք երրորդ երգի հատվածը։ Արեշ զեգում, չերեմուշկա, շենգավիտում օպերա, շատ Կոմիտաս ու երրորդ մաս, Դուք կարծում եք ես հանգիստ չէի իմանա իմ հոր երգը։ Հա, հիմա նայ, չորս տարբերակ քեզ ասում եմ, բայց ինչի ուզում եմ չշտապես, հիմա ասեմ քեզ։ Նախ Մետաքս, Ղրեր, Սարի Թաղցի, մի խոսքով քաղաքացի, մի խոսքով երևանցի, մի խոսքով հայաստանցի, մի խոսքով կանադացի։ Հիմա տես, իհարկե դու մոտավոր գիտես որն է ճիշտ տարբերակը, բայց նաև կա եւս մի տարբերակ, որի մասին դու չգիտես, բայց հայրիկը գիտի։ Դրա համար ես ուզում եմ, որ դու ճիշտ ընտրես։ Քաղաքացի, երևանցի, հայաստանցի, կանադացի։ Ես առաջարկում եմ ընտրենք կանադացին։ Կանադացին գալիս է Երևանի մեր բոլոր թաղերով, սիրուն, գնում։ Շատ հետաքրքիր կլիներ, որ կանադացի ասենք, մանավանդ որ բռնում է վերջավորությունը, բայց քանի որ նախ շնորհակալություն այս երգի համար, որովհետև կարելի ասել հորս ամենասիրելի երգերից մեկն է, հայրիկիս երգերից, մի խոսքով երևանցի։ Ես այս երգը անգիր գիտեմ, ոչինչ չեք կարող անել։ Կամա թե ակամա ես այս երգը երևի չգիտեմ քանի անգամ եմ լսել իմ կյանքում, բայց բնականաբար մի խոսքով երևանցի։ Մի խոսքով երևանցի, մի խոսքով եկեք լսենք ճիշտ տարբերակը։ Ու ջարդ ու քանակեր, կայարանում սիլաչի, Մետաքս, Ղրեր, Սարի Թաղցի, մի խոսքով երևանցի։ Այո։ Ջան, բրավո, 3-0, Նարեն, բացարձակ այսպես, առանց որևէ օգնության։ Առանց օգնությամբ ինքը իրենով միանգամից հաղթեց։ Բրավո։ Արդար է, արդար։ Այո, արդար է, ժողովուրդ ջան, արդար է։ Նարե ջան, այ հիմա կխնդրեմ մի քիչ արի զրուցենք, ինչ է սպասում։ Ասացիր, մենք իսա թողեցինք, այ որպեսզի հիմա բոլորին պատմենք, առասարակ ինչ նորություններ կա, ինչ հետաքրքիր գուցե ինչ որ համերգներ եւ այլն, մի քիչ արի պատմենք այդ ամենի մասին։ Շատ շուտով Անար Art School-ում, որտեղ որ ես աշխատում եմ, մենք նախաձեռնել ենք ունենալ մեծ համերգ նվիրված մայրերի տոնին։ Եւ այսօր էլ, հա, ես մինչեւ այստեղ գալը, այսօր երեկոյան այնտեղ դասի էի եւ բալիկներիս հետ միասին պարապում ենք նոր երգեր մայրիկներին նվիրված, եւ քանի որ այնպես ենք ասել եմ բալիկներին, որ իրենց մայրիկներին չասեն, թե ինչ երգեր են նրանք պարապում, որպեսզի համերգի օրը, երբ որ բոլոր մայրիկները բնականաբար ներկա լինեն, նրանք լսեն առաջին անգամ այդ երգերը իրենց բալիկների կատարմամբ։ Ու քանի որ այնպիսի երգեր ենք ընտրել, շատ հուզիչ, շատ գեղեցիկ մի շարան երգերի եւ մի քանի ուրիշ երգեր էլի բնականաբար մայրերի մասին, հատնտիր վերցրել ենք ամենագեղեցիկ ստեղծագործությունները, գեղեցիկ երգերը մայրիկների մասին եւ չոր աչքերով այնտեղից վստահ եմ ոչ մեկ դուրս չի գա։ Շատ լավ, բրավո։ Մի քիչ թող մեծամտություն չթվա, բայց մենք ամեն կերպ փորձում ենք այդպես անել, եւ ես եւ մյուս մասնագետները նույնպես բալիկների հետ աշխատելուց ցանկանում ենք այնպես անել, որ ամեն ինչ ըստ բարձր մակարդակով ներկայացնենք։ Նարե ջան, այդ 4.5 տարեկան երեխան, հա, փոքրիկ, դե ինքը 4.5 տարեկան, դե շատ փոքր է։ Դժվար է, հեշտ է, այսինքն սովորեցնել իրեն, որպեսզի ինքը երգի, որովհետև դժվար է, չէ՞, այսինքն կա ինչ որ մի մեթոդ, չէ, ոնց եք անում, ոնց ես կարողանում։ Սկզբում ես մինչև, հա, Պանարմում աշխատելը, ես անհատական պարապմունքներ էի անում դեռ երգի թատրոնի ժամանակներից։ Առանձին երեխաների հետ էի պարապում, բայց 15-ից բարձր Դե տարիքային։ 15-ից, հա, նորմալ Իմ է, առաջի դե, փորձն էր Պանարմում 4-4.5 տարեկան բալիկների հետ աշխատելը, որովհետև իսկապես բարդ է, իսկապես շատ բարդ է, բայց ինձ իսկապես բախտ է վիճակվել աշխատել այնպիսի բալիկների հետ այնտեղ, որտեղ նրանք սիրելով են գալիս առաջնահերթ դպրոց, շատ մեծ սիրով են գալիս։ Ու երբ որ ես նրանց տալիս եմ առաջադրանք, նրանք ուզեն թե չուզեն, քանի որ նրանք նույնիսկ կարդալ չգիտեն, բնականաբար, ու շատ ավելի բարդ է, քան, հա, մյուս բալիկներին, ովքեր կարդալ գիտեն, տեքստը իրենց դեմն է, նրանք կարդում են սկզբում բառերը երգի, այդպես սովորում ենք մաս-մաս, հետո կպցնում ենք իրար միանշանակ, բայց փոքրիկների դեպքում այլ է։ Փոքրիկներին ուղղակի խնդրում եմ, որպեսզի անընդհատ լսեն երգը իրար վրա։ Անընդհատ լսել, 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 եւ քանի որ նրանց ուղեղը շատ արագ է սպունգի պես քաշում, նրանց հետ շատ ավելի հեշտանում է դա։ Այսինքն, ես այսօր տվեցի առաջադրանք, հաջորդ դասին նրանք պարապած արդեն գալիս են, ինչը չէի ասի բնականաբար տարիքով ավելի մեծ բալիկների մասին։ Բայց Նրանց գալիս հետ են շատ պարապած։ Միանշանակ, Պարապած գալիս են, հա, միանշանակ, դե շատ այլ կերպ կարևոր։ հնարավոր չէ ուղղակի։ Դե շատ լավ, շատ լավ։ Շատ հեշտությամբ կարողանում ենք միասին լեզու գտնել։ Ու քանի որ իմ տղան էլ է մոտարապես նույն տարիքին, ես ինչպես կսովորացնեմ իմ տղային, ինչպես կցանկանամ, որպեսզի նա իրան այնտեղ լավ զգա, նույն ձև վարվում եմ միանշանակ։ Իրենք էլ իմ բալիկներ են, անկեղծ բալիկներ իսպես սիրում եմ եւ սպասում եմ մեր հերթական հանդիպմանը ամեն անգամ դպրոց գնալուց։ Դե Նարէ ջան, ողջունում ենք, իրոք շատ լավ նախաձեռնություն, իհարկե թող փոքրիկները անպայման, դու նաև նշեցիր այդ հայերենը չմոռանան եւ այո հայերեն երգերը եւ իրոք շատ աշխատում ենք, ողջունել է, այո։ Անկեղծ շատ ենք աշխատում, որպեսզի հնարավորինս լինեն հայալեզու երգեր։ Դա շատ մեծ կարևորություն է մեզ համար, որովհետև օտար երկրում, օտար լեզվով միանշանակ նրանք շատ են լսում առօրյայում, թե դպրոցում, թե ոչ մեր դպրոցում, իրենց դպրոցներում, որտեղ որ սովորում են, եւ մնացած այլ վայրերում։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի պահպանենք հայկականը, սիրել տանք մեր երգերը, մեր մշակույթին ծանոթացնենք։ Ես ցանկանում եմ, որպեսզի նրանք իմանան, թե ով է Կոմիտասը եղել, Սայաթ Նովան, եւ հնարավորինս մոտ պահել մեր մշակույթին հայկականին։ Շատ լավ։ Դե Նարէ ջան, հիմա կխնդրեմ մի փոքրիկ անակնկալ է անցնենք մեր հաղորդման ավարտին, միշտ մեր հյուրերին, երգիչ երգչուհիներին միշտ խնդրում ենք մի հաճելի երգով ողջունել մեր հեռուստադիտողներին, մեր ժողովրդին, մեզ բոլորին, բայց նրանք չեն իմանում, որ երգի մասն է խոսքը գնում։ Հիմա տես, մենք այսպես ուսումնասիրեցինք եւ շատ տարբեր հաճելի երգեր, հրաշալի երգեր, դու շատ հաճելի լավ կատարում ես, շատ իհարկե լսելը հաճելի է շատ, բայց մի երգ կար, որը արտացոլում եմ, նոր խոսեցինք իհարկե հայրենի մասին, մեր սիմվոլներից մեկը, մի գաղափար, որը վեհ է շատ-շատ ամեն ինչից, խոսքը Արարատ երգի մասին, Արարատի մասին է, որը քո կատարմամբ շատ յուրահատուկ է, ես քեզ ասեմ, եւ եթե դեմ չես լինի, խնդրենք մեր փոքրիկ կատարում այս պահին մեր ուղիղ եթերում կատարես, դեմ չես լինի։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Առաջին անգամը չէ, որ կատարում եմ բնականաբար։ Այո, մենք ես լսել եմ, ես բախտ է վիճակվել, այո։ Շաբաթը մի քանի անգամ, մի քանի օր շարունակ ես այն բախտավորներից եւ երջանիկներից մեկն եմ ինձ համարում, թույլ տվեք ասել դրա մասին, անպայման որ բարձրանում եմ վեմ, երգում եմ իմ սիրելի շանսոն ակումբում, ի դեպ նրանց նույնպես ողջուն, այնտեղից եմ եկել իրականում, ես այնտեղ եմ հիմա աշխատում, ես դուրս եմ եկել, եկել եմ այստեղ։ Այդպես, շատ լավ միջավայր է այնտեղ եւ ես չկա մի երեկո, որի ավարտին ես այս երգը չկատարեմ։ Չկատարես, շատ լավ։ Ու ամեն անգամ տեսնելով մարդկանց հույզերը, մարդկանց զգացողությունները, մարդկանց ծափահարությունները, անկեղծ մեծ էներգիա է գալիս ինձ եւ ես շատ-շատ ուրախանում եմ։ Եւ քանի որ այսօր դեռ այնտեղ չեմ, եւ քանի որ դեռ երեկոն չի ավարտվել, մենք այստեղ մի կլսենք։ Այսօր այստեղ կանենք։ Իսկ այնտեղ այս պահին ուրախացող մարդիկ այնտեղ կլսեն։ Թող լսեն, այո։ Այստեղից թող այնտեղ լսեն։ Շատ լավ, Նարէ ջան, խնդրեմ, դու պատրաստվես, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մինչ այդ ես ուզում եմ եւս մեկ անգամ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ իհարկե շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, կազմակերպությունը, որ օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, ցանկանում են ձերբազատվել, տվյալ մարդկանց օգնում է, վերադարձնում լիարժեք կյանքի, եւ եթե կա նման խնդիր, ապա անպայման դիմեք այս կազմակերպությունը, որտեղ մասնագետները շատ երկար տարիների փորձ ունեն եւ կօգնեն ձեզ։ Հեռախոսահամարն է 409 9911։ Մեր նախագծի գործընկերն է Armenian Maf Club-ը։ Մաֆիա խաղի սիրահարները հավաքվում են այստեղ, որպեսզի առաջին հերթին իհարկե խաղան մաֆիա եւ իհարկե պարզապես շփվեն, հաճելի լավ ժամանակ անցկացնեն։ Դուք նույնպես դարձեք այս ամենի մասնակիցը, զանգարեք հենց այս պահին, չէ, այս պահին չէ, հաղորդումը վերջանա, նոր զանգահարեք 424 408 40 40։ Շնորհակալություն մեր գործընկերներին։ Նարէ ջան, պատրաստ ես։ Իհարկե։ Շատ լավ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում Armenian Evening, Նարէ Գրիգորյան, հրաշալի երգ, Արարատ։ Լսում ենք։ Արարատ։ գեղեցիկ, գեղեցիկ ես, դուն Արարատ էջան է, նկարը տարբեր է քու, Հայաստան են կողմեր ջան, հոգու տոտը գալիս է ինձ, կենացդ հեյ լի լայ լե լուլու ջան, հեյ լուլու ջան, հեյ լի լայ լե լուլու ջան, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ Արարատ, հիմա հասկանում եմ ես, ինչ ես դու հայոց համար, մեր հոգուն հիմքը դուն ես, թագավորն ես մեզ համար, խմում եմ ես քեզ համար, խենածդ հեյ լի լայ լե լուլու ջան, հեյ լուլու ջան, հեյ լի լայ լե լուլու ջան, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ Արարատ, Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով։ Հինգ տարի նայում եմ քեզ, Հայաստան են կողմեր ջան, ամեն օր տարբեր ես դու, արի տարիր ինձի ջան, չեմ ուզում վերադառնալ, կենացդ հեյ լի լայ լե լուլու ջան, լեյ լուլու ջան, հեյ լի լայ լե լուլու ջան, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ Արարատ, այդ օրը եկավ հասավ, բաժանվելու քեզ մեր ջան, սրտով չեմ բաժնվում ես, խոստալիս եմ քեզի ջան, մի օր չենք բաժնվի մենք, կենացդ հեյ լի լայ լե լուլու ջան, լեյ լուլու ջան, հեյ լի լայ լե լուլու ջան, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ, ախ Արարատ, ախ Արարատ, Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով Արարատ, մեր իմ սիրուն Արարատ, Արարատ, սիրտս քո անունով։ Բրավո։ Նարէ ջան, շնորհակալ եմ անչափ, շնորհակալ եմ այս հրաշալի կատարման համար, հրաշալի երգի համար, քեզ մաղթում եմ նորանոր հաջողություններ, նոր բարձունքներ եւ կարծում եմ դեռ եւ շատ-շատ առիթներ կունենանք, որպեսզի միասին հանդիպենք մեր տաղավարում։ Մեծ սիրով կհամենամ ևս մեկ անգամ, քանի որ շատ ջերմ, շատ հաճելի մթնոլորտ է այստեղ տիրում, շնորհիվ ձեզ իհարկե։ Շնորհակալ եմ անչափ, շնորհակալ եմ։ Նարէ ջան, եւ սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք արդեն հաջորդ հինգշաբթի կրկին 22:30 միմիայն AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում, այնպես որ մի քիչ զինվեք համբերությամբ, եղեք ամենակարևորը առողջ եւ սպասեք մեր հաջորդ հաղորդմանը։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։